Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ եւ իմ ալիքի այցելուներ։ Բարի գալուստ իմ համեղ ալիք։ Սիրելիներ, առաջարկում միասին պատրաստենք շատ համեղ հավի կրծքամսով, ընկույզով աղցան։ Եթե հետաքրքրեց, մնացեք իմ ալիքում եւ տեսանյութը դիտեք մինչեւ վերջ։ Բայց մինչեւ տեսանյութը դիտելը կխնդրեի, եթե դեռ բաժանորդագրված չեք ալիքին, դա անեք հիմա, ձեխմեք զանգակոճակի վրա, որպեսզի բաց չթողնեք իմ նոր համեղ բաղադրատոմսերի ծանուցումները։ Եվ այսպես, մինչև դուք կանեք այդ փոքրիկ գործողությունը, ես էլ կպատրաստեմ նախապատրաստական, կկատարեմ նախապատրաստական աշխատանքները։ Եվ այսպես մեզ անհրաժեշտ են մանրացած ընկույզ, ես սահա կտրատում եմ սղոցանման դանակով, եթե մասան շատ է, մեծ չափաբաժնով եք պատրաստում, ապա խորհուրդ կտամ սովորական խոհանոցային ցելոֆանետ օպրակի մեջ լցնել ընկույզները և գրտնակել սովորական գրտնակով, բայց քանի որ ես պատրաստում եմ չափաբաժնով, փոքր չափաբաժնով, ապա ես դրա համար կտրատեցի դանակով, քանի որ ինձանից քիչ ժամանակ է պահանջվում։ Մի փոքր սխտոն, մեկ պաչ սխտոր է հարկավոր, մանր կտրատած, ոչ թե ճզմած, որովհետև կտրատած և ճզմած սխտորների համերը բնականաբար տարբեր են։ Նախապես ասեմ, որ հավի միսը խաշել եմ, արդեն սպասում եմ, որ սարի, ինչպես տեսնում եք, այստեղ օգտագործում եմ սև սալորաչիր, անհրաժեշտ է մանր կտրատել, և ինչ է մնում ինձ, ահա տեսեք ես չափի, և օգտագործելու եմ տապակած սմբուկներ, եթե հետևում եք իմ ալիքին, ուրեմն արդեն գիտեք, որ ես սմբուկը և բոլոր բանջարեղենը տապակում եմ ոչ թե թավայի մեջ, այլ ջեռոցում, եթե հետաքրքրում է, ուրեմն ես նկարագրության բաժնում կտեղադրեմ պատրաստման եղանակը, ինչպես նաև մեկնաբանության բաժնում, թե ինչպես եմ տապակում սմբուկը ջեռոցում։ Սա շատ համեղ տարբերակ է, հարմար տարբերակ է, քանի որ տապակելու ընթացքում շատ ձեթ չենք օգտագործում և շատ ժամանակ չենք ծախսում, և համարվում է նաև առողջ սնունդ։ Եվ ինչպես ասացի, արդեն նախապես հավի կրծքամիսը, որը նախապես խաշել էի, հիմա տեսեք երկու պատառաքաղի օգնությամբ արագ-արագ բսկտում եմ։ Սա էլ եթե մեծ չափաբաժնով եք պատրաստում, ուրեմն կարող եք բսկտել սովորական էլեկտրական հարիչի օգնությամբ, պարզապես հարելով միսը։ Դե ես արդեն ասացի, որ քիչ չափաբաժնով եմ պատրաստում, դրա համար իմ համար շատ արագ է, ավելի հարմար է պատառաքաղով բսկտելը։ Ահա, ընդամենը մի քանի րոպեում արդեն պատրաստ եմ։ Ահա։ Վերջ։ Ինձ մնում է հիմա այս բոլոր բաղադրիչները խառնել իրար, համեմել և վայելել։ Սիրելիներ, մի մոռացեք, բաժանորդագրվեք ալիքի, սեղմեք զանգակի վրա, որպեսզի բաց չթողնեք իմ նոր համեղ բաղադրատոմսերի ծանուցումները։ Եվ ամենավերջում սովորական քերիչով քերում եմ գազար հում վիճակում։ Վստահ